Ուրեմն կա էկրան, որի վրա ցույց է տալիս, որ հիմա սրա մեջ 8% գազ կա, այս մեջ դաչիկ կա ինքը գազի, այս ներքևից պահեք, որ դաչիկը երևա, ինքը դաչիկ կա գազի, երբ որ բացում ես գազը, երբ որ դաչիկը հասկանում է, որ գազը գնացել սարքի մեջ, ավտոմատ կերպով ծրագրավորման շնորհիվ կլապանը փակվում է ու գազը էլ չի գալի, ինքը տեղադրվելու է մեքենաների վրա ավելի փոքր մասշտաբով, տեղադրվելու է նրա համար, որ վթարների դեպքում գազի արտահոսքից ամբողջովին խուսափենք։ Մյուս կողմում ներկայացված է ծաղիկը ջրելու համակարգ։ Հնարավորություն ունեք, երբ որ դուք երկրում չեք կամ ինչ որ տեղ եք գնում, հնարավորություն ունեք ձեր ծաղիկը ավտոմատ ջրելու համ հեռախոսով, համ ծրագրավորման շնորհիվ։ Դա օգտագործվելու է ջերմոցային ավելի լուրջ համակարգերի համար։ Հիմա եկեք ես ձեզ ցույց տամ, դուք տեսեք, ինքը եթե ես հիմա ստեղից միացնեմ, ինքը ավտոմատ ծաղիկը ջրելու է ու ինձ իմ մոտ ցույց է տալի քանի տոկոս է իր հողի մեջ խոնավությունը, երբ որ անջատում անջատվելու է, այս են նրա համար, որ դուք առանց ծաղիկի մոտիկանալու ավտոմատ կարող եք ծաղիկը ջրեք։ Կա սրան այս ծրագրավորված տարբերակը, որը որ էլի հիմա այստեղ հավաքած է, ուղղակի չենք այս պահին չենք միացնում, դուք իրան թողում եք, ինքը ավտոմատ հասկանում է, որ ծաղիկը չորացել է ու ինքը ավտոմատ ծաղիկը ջրում է։ Դե մեր ագրարային համալսարանը ներկայացնում անասնաբուժական ֆակուլտետը, որը ամբողջ Հայաստանում մենակ մեր համալսարանն է, որպես անասնաբուժություն մասնագիտություն ուսումնասիրում։ Ըստ բոլոր նմուշներ, որ ներկայացված են, բոլորն էլ իսկական կենդանու բաներ են, նմուշներ են։ Սա ձիու գանգ է, ձիու ագրավի բան, խրտվիլակ, ասենք։ Խրտվիլակ սա առուծի է ինքը, առուծի եւ ստե շան, խոյի եւ թութակի։ Մեր անասնաբուժական ֆակուլտետը սովորում են բակալավրիատը 4 տարի, մագիստրատուրան 2 տարի, մեր մոտ 4-րդ կուրսը լրիվ ատդրական պրակտիկաներ, մեր պրակտիկաները անցնում են անասնաբուժական կլինիկայում եւ Smart Ferma-ներում։ Մենք ուրախ կլինենք, որ դուք դիմեք մեզ, մեր անասնաբուժական, եւ դառնաք մասնակեր, որտեղ մեր Հայաստանը կարիք ունի որակյալ խելացի անասնաբուժերի։